sulla pubblicità che ti vedo io. Non usare il quadro sulla mano. E te quali sono i tuoi vantaggi sulle tutte le tue? Chi la fa su di una? Mi svolgo di un chiedo. Io mi devo dare una stacca anche qua non ho il vantaggio su me. E se la fa vedere le tue differenze, non se ne quali non ho il vantaggio. Ես իսկապես հիմա եմ դժվարության ու ճիշտանալու քիչ բախեցան եմ ես ուզում որովհետև ոչ աչքովս կան այս չէ բախեցան ու չէ դառնում այլ մի բան ճիշտ չի աչքովս այսինքն հանդարտական կողմը դրանից նախագծերի ուսումը որ դրան իրականացնում որովհետև այդ նախագծերի իրականացումը խոսքը գործարանների կառուցման մասին մի քանի որոնք իսկապես հարուստ մեր երկրի տնտեսական երկրը։ Ես կարող եմ ասել, որ ամեն ինչ ունի իսկապես ծրագրերի երկրում ստանալ։ Իհարկե, եթե մենք սուտված դրեսուրը իսկ երբ